Բարելույս սիրելի հեռուստադի տողներ, այսօր 2015 թվականի հոկտեմբերի 20-ն է, եւս մեկ աշնանային գեղեցիկ օր։ Ցանկանում ենք, որ այսօրը ձեզ համար լինի նոր հետաքրքրությունների, գեղեցիկ իրադարձությունների հաճելի օր։ Բարելույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացել են մեզ, բարձր, շատ բարձր տրամադրությամբ, արդեն շարունակում ենք մեր եթերը, ինչպես արդեն Արփինեն նշեց, հոկտեմբերի 20-ը նշվում է խոհարարների միջազգային օր։ Օրը ընտրվել է 2004 թվականին, եւ մինչև հիմա արդեն ունի 8 միլիոն անդամ, այսինքն խոհարարների ասոցիացիան ունի 8 միլիոն մարդ։ Ահա։ Խոհարարների միջազգային օրը տոնվում է աշխարի 70 երկրներում, սա ամենահին, ամենապահանջված եւ ինչու ոչ նաեւ ամենասիրելի տոներից մեկն է։ Ինչու, քանի որ մեր շատ սիրելի խոհարարները միշտ մեզ համար գեղեցիկ, համեղ կերակուրներ են պատրաստում, ինչու նշեցի գեղեցիկ, քանի որ Լևոնը կհամաձայնի ինձ հետ, ինչպես նաեւ դուք, որ գեղեցիկ ուտեստը ախոր ժաբերը եւ ավելի հաճելի է, երբ որ ուտում ես այնպիսի մի ուտեստ, որը որ գեղեցիկ է, այդպես է, չէ՞ Լևոն։ Չեմ կարծում։ Չես կարծում, դու կարող ես ուտել տգեղ ուտեստ։ Կարող եմ ուտել տգեղ, բայց համեղ ուտեստ։ Հետաքրքիր ես, Լևոն։ Սիրելի հեռուստադիտողներ, ըստ լեգենդի համաձայն այս ոլորտի անվանումը պայմանավորված է մի կնոջ անվամբ, սակայն այդ լեգենդը դեռ բացահայտված չէ եւ չեն կարող նշել, թե ով էր այդ կինը եւ ինչու է հենց իր անվամբ կոչվել այս լեգենդը։ Բարի, հիմա ուրեմն գնում ենք դեպի երաժշտական հոլովակ, այնուհետ միանգամից կշարունակենք ու ձեզ կներկայացնենք մի քանի հետաքրքիր փաստ։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար եւ ասում ենք բարի լույս եւ բարի առավոտ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան Ֆորտունա մարզայինին։ Ինչպես տեսնում եք, եթերում բաց սենյակն է եւ ձեզ համար մեծ սիրով աշխատում են Լևոնը եւ Արփինեն։ Այժմ կշարունակենք խոհարարների միջազգային օրվա հետ կապված թեմաները եւ ձեզ կներկայացնենք 6 հետաքրքիր փաստ ուտեստների մասին։ Առաջինը թերևս կներկայացնեմ ես, հետաքրքիր մի բան ի դեպ։ Առաջինը խոսելու ենք մշկնկույզի մասին, ռուսերեն անվանումն է մուսկատնի արեղ, շատերին կարող է մշկնկույզը անծանոթ թվալ, դրա համար ես շեշտեցի նրա ռուսական անվանումը։ Մշկնկույզի ծառը միակ ծառն է, ով միանգամից երկու պտուղ է տալիս, այսինքն հենց մշկնկույզի եւ մշկնկույզ պարունակող թաղանդ։ Մշկնկույզը օգտագործվում է ուտելիքների եւ բոլոր խոհանոցների մեջ, ինչպես նաեւ սննդի մեջ կարելի օգտագործել, իսկ մշկնկույզի թաղանդը օգտագործում է Ֆրանսիայում, հիմնականում ֆրանսիական խոհանոցում, բուշամել սոուսը պատրաստելու համար, այսինքն սոուսի ամենապարտադիր բաղադրիչներից մեկն է համարվում այն։ Պետք է եփել այդ մշկնկույզի թաղանթը սոխի հետ կաթի մեջ, որից հետո անմիջապես ավելացվում է ալյուրը եւ կարակը։ Դա դառնում է արդեն ֆրանսիական բուշամել սոուսը, եւ մի շարք այլ երկրներում նույնպես օգտագործում են այդ մշկնկույզի թաղանթը չորացրած վիճակում։ Բարի։ Հաջորդը մենք պետք է խոսենք սուշիի մասին։ Բոլորս գիտենք եւ մեզ թվում է, որ սուշին ճապոնական ուտեստ է, սակայն տարածված այդ կարծրատիպը սխալ է եւ սուշին ամենավին է ճապոնական ուտեստ չէ։ Սուշիի մասին առաջին հիշատակումները Քրիստոսից առաջ 4-րդ դարին են պատկանում եւ այն հարավ արևելյան Ասիայում է ավելի շատ տարածված եղել, երբ որ ձուկը աղի ու բրինձի մեջ էին դնում։ Սակայն ի տարբերություն մեր ժամանակների սուշիի, այն ժամանակ բրինձը մի քանի ամիս անց նետում էին եւ ուտում էին միայն ձուկը։ Տարբերությունը, ինչպես հասկացանք, միայն դա է, քանի որ այժմյան ճապոնական սուշիի տարբերակով բրինձը նույնպես ուտում են։ 8-րդ դարում այդ սուշի տարբերակը փոխարել են նաև չինացիները, այնուհետև ճապոնացիները։ Այնպես որ, սիրելի հեռուստադիտողներ, այդ կարծրատիպը սխալ է եւ սուշին ամենևին է ճապոնական ուտեստ չէ։ Սիրում ես սուշի, Արփինե։ Այո, կարելի է ասել այո, շատ չէ, բայց այո։ Իմ ամենասիրելի ուտելիքներից մեկն է։ Ես գիտեմ, որ դու սիրես։ Հաջորդ կետը կոչվում է ռուսական սպասարկում, փոքրինչ տարօրինակ վերնագիր, բայց հիմա ներկայացնեմ։ Մինչև արևմտյան խոհանոցը գրեթե բոլոր երկրների խոհանոցը պարունակում էր ֆրանսիական խոհանոցի ազդեցությունը, այսինքն նրանց ճաշատեսակներն ու բաղադրատոմսերը հիմնականում փոխառված էին ֆրանսիական խոհանոցից։ Եվ մի բան էլ, Ֆրանսիայում բոլորիս հայտնի է, որ Ֆրանսիայում ուտեստները միանգամից մատուցում էին։ Ավելի ճիշտ, միանգամից մատուցելը որն է, երբ մարդիկ սեղան էին նստում, միանգամից բոլոր ուտեստները դրվում էր սեղանին եւ փակվում էր կափարիչներով, որպեսզի տաք մնա։ Ռուսական խոհանոցում սկզբից դա չկար, ուտեստները հիմնականում բերվում էին ըստ հերթականությամբ։
բայց Ռուսաստանը ցարական տարաշրջանի ժամանակ սկսեց օգտագործել ֆրանսիական այդ փոխառությունը, այսինքն սեղանին դրվում էին բոլոր ուտելիքները, իսկ հետո արդեն որոշ ժամանակահատված անց հասկացան, որ ուտելիքը սառում է եւ ստամոքսի համար շատ վատ է լինում տաք ուտելիք, այնուհետ սառը։ Դրա համար որոշեցին, որ մի անգամից վերում են բոլոր ուտեստները, փակում են կափարիչները, որպեսզի տաք մնա եւ այդպես ուտում են։ Ահա։ Հետաքրքիր ինչ որ թեմա էր։ Սիրելի հեռուստադիտողներ, այժմ ձեզ ենք ներկայացնելու ամենահին ռեստորանի պատմությունը։ Այն գտնվում է ավստրիական Զալցբուրգում գտնվող Սուրբ Պետրոսի արքայության տարածքում։ Հիմնադրվել է 803 թվականին եւ սա այն ամենահին ռեստորանն է, որը 1212 տարի անընդմեջ աշխատում է։ Այսինքն 803 թվականից մինչ այսօր 2015 թվականը այս ռեստորանը աշխատում է։ Եվ աշխարհում միակն է։ Եվ աշխարհում միակն է։ Այո, միակը եւ անկրկնելին։ Այո։ Հիմա խոսելու ենք առաջին Արաքսն ընդդիկետի մասին, որը կատարում էր նաեւ առաքումներ։ Արփինեն չէր հուշում ինձ, բայց ես Դու հուշեցիր ինքդ։ Ես հուշեցի ինքդ։ 1830 թվականին Պորտ Ալբա 18 հասցեում բացվեց անտիկա պիցերիա Պորտ Ալբասն ընդի առաքման առաջին ծառայությունը։ Միաժամանակ այն աշխարհում առաջին մասնագիտացված պիցերիան էր։ Շուտով այն վերածվեց մարդկանց գլխավոր հավաքատեղու, հիմնականում հավաքվում էին արվեստի բնագավառին պատկանող մարդիկ, այսինքն նկարիչներ, դերասաններ, երգիչներ, ջազմեններ, եւ պատվիրում էին իրենց պիցերիան։ Հավաքվում էին այն մարդիկ, ովքեր հիմնականում ունեին քիչ եկամուտ եւ կարող էին բավարարվել փոքր սննդով, եւ գործում էր այնտեղ նաեւ ապառիկ վաճառք, այսինքն դուք եթե վերցնում եք պիցա, կարող եք նա գումարը վճարել 8 օրվա ընթացքում։ Պիցերիան գործում է մինչ օրս եւ լայն համբավ ունի մինչեւ հիմա։ Ահա, շատ հետաքրքիր էր։ Այժմ պետք է խոսենք շատ քաղցր ուտեստի մասին, մեղրի մասին։ Միշտ պետք է հիշենք, որ մեղրը շատ օգտակար եւ առողջարար է, բազմից ենք խոսել մեղրի օգտակար հատկությունների մասին, եւ մեղրը միակ ուտեստն է, որ հում վիճակում անփոփոխ է մնում եւ տարիների ընթացքում չի փչանում։ Հնեաբանները գտել են եգիպտական դամբարաններից մեկում 3300 ամյա մեղր, այո, այդքան տարվա մեղր, եւ նա այնպիսի տեսք եւ համունի, կարծես նոր է փեթակից հանվել։ Եվ մեղերը, ինչպես մենք հասկացանք, ոչ միայն խանութներում եւ սուպերմարկետներում նրա գնով ենք հասկանում, որ նա շատ թանկ եւ օգտակար ուտեստ է, այլ նաեւ նրա առողջարարությունն է դրա մասին վկայում։ Ահա, արդեն շատ հետաքրքիր թեմա ասեց, հուսանք, որ մեղրը այդքան օգտակարություն ունի, եւ բացական կողմերը, ինչպես գիտենք, շատ քիչ ունի մեղրը։ Հիմա ուրեմն գնում ենք դեպի Վարսահար դարում, որից հետո անմիջապես հետ կվերադառնանք։ Մնացեք մեզ հետ։ Մեր շատ սիրելի ֆորտունասեր հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար, դիտեցին գեղեցիկ վարսահարդարական տեսահոլովակը, եւ այժմ ներկայացնում ենք մի շատ հետաքրքիր նյութ։ Այսօր հոկտեմբերի 20-ը նաեւ վիճակագրության միջազգային օրն է։ Վիճակագրական հանձնաժողովը ստեղծվել է 1947 թվականին։ Այդ ժամանակվանից ի վեր այն հաստատել է միջազգային մեթոդաբանական չափանիշներ ու ղեկավարող սկզբունքներ վիճակագրության ամեն ոլորտի համար։ Մենք բոլորս էլ գիտենք, որ այդ վիճակագրական վիճակագրությունը շատ կարևոր է մեր օրերում, քանի որ վիճակագրական տվյալներով մենք իմանում ենք աշխարհի տարբեր երկրներում ինչեր է կատարվում, եւ նշենք, որ այդ վիճակագրական հաշվարկները ապահովում են հասանելիությունը, ինչպես նշեցի, տարբեր երկրների, եւ շատ հետաքրքիր ու գեղեցիկ տոն է փաստորեն այսօր։ 2010 թվականին ՄԱԿ-ի վիճակագրական հանձնաժողովը որոշում ընդունեց նշել վիճակագրության միջազգային օրը՝ World Statics Day։ Գլխավոր վեհաժողովը հոկտեմբերի 20-ը հայտարարեց վիճակագրության համաշխարհային օր։ Այդ օրը նշելու նպատակ ունի հասարակության ուշադրությունը հրավիրել այն կարևոր աշխատանքի վրա, որը ամեն օր կատարվում է վիճակագրության հաստատության ու կազմակերպման աշխատանքների համար։ Հաճախ մենք տեսնում ենք, որ վիճակագրական այդ հաշվարկները այնպիսի մեծ թվերի միջոցով են մեզ ներկայացնում, որ իսկապես դժվար ընկալելի է լինում այդ փաստը։ Այժմ մենք ձեզ կներկայացնենք այնպիսի վիճակագրական
կան հաշվարկներ, որ պատկերացնենք աշխարհում բնակվում է 100 մարդ եւ ըստ այդ 100 մարդի 100 մարդկանցից կներկայացնենք վիճակագրական այդ տվյալները եւ այսպես մարդկանց թվականակը յուրաքանչյուր մայրցամաքում Եվրոպայում կբնակվեին 11 հոգի, Հյուսիսային Ամերիկայում 5, Հարավային Ամերիկայում 9, Աֆրիկայում 15, իսկ Ասիայում 60։ Ահա այսպիսին էր վիճակագրական տվյալը, եթե աշխարհում բնակվեին 100 մարդ։ Եթե աշխարհում բնակվեին 100 մարդ, 49 կապրեր գյուղում, 51-ը քաղաքում։ Եվ այսպես, չինարեն կխոսեին մարդկանց 12-ը, իսպաներեն 5-ը, անգլերեն 5-ը, արաբերեն 3-ը, հինդի 5-ը, բենգալերեն 3-ը, պորտուգալերեն կրկին 3-ը, ռուսերեն 2-ը, ճապոներեն 2-ը եւ այլ լեզուներով կխոսեին 62 հոգի։ Հուսանք, որ հայերենը անպայման կմտներ այդ 62 մարդկանց մեջ եւ կարծում եմ Սարփինը։ Այո, իհարկե հաստատ կմտներ։ Հաստատ։ Շատ լավ։ Եթե աշխարհում բնակվեր 100 մարդ, ապա նրանցից 77-ը կունենար տուն, իսկ 23-ը կլիներ անտուն։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, ջուր կունենային 87 հոգի, իսկ 3 հոգին էլ ջուր ընդհանրապես չէին ունենա։ Եվ ամենակարևորը, մարդկանց 50-ը կլիներ տղամարդ, 50-ը կին։ Հա, պաստորեն հավասարակշռված կլիներ, չէ՞, մեր աշխարհը։ Կարծում ես, Արտինե։ Ինձ թվում է սխալ վիճակագրական են արել իդեպ։ Չեմ կարծում։ Չես կարծում, բարի, չվիճենք համաշխարհային ասոցիացիայի հետ։ Այո, իհարկե։ Եվ այսպես, իրելի հեռուստադիտողներ, այժմ տեսանյութ մեր գործընկերուհի Աննի կողմից։ Մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, վերադարձանք տաղավար եւ մեր գործընկերուհի Գայանեն արդեն այստեղ է, ասում ենք ողջույն Գայանը։ Ողջույն։ Տրամադրությունը։ Հիանալի։ Ինչի հետ է կապված Գայանը։ Ձեզ հետ գուցե։ Գուցե չէ։ Այո, ուրեմն ձեզ հետ։ Ահա եւ այսօր ինչից ենք խոսելու Գայանը։ Այսօր խոսելու ենք մանդարինի օգտակար հատկությունների մասին։ Մանդարին։ Սիրում եք մանդարին։ Շատ եմ սիրում, շատ։ Զարմանալիորեն սիրում եք, սուրճ չեք սիրում, բայց մանդարին։ Այսօր ինչո՞ւ բանի համար չեմ համոզելու, չէ՞։ Արփինե, այսօր սիրում եմ։ Ամեն եթերին Արփինեին ինչ-որ բան եմ համոզում, բայց ավելի լավ, որ այսօր չեմ համոզելու, բոլորը սիրում ենք։ Ասեմ, որ հազարամյակներ շարունակ մարդը կուտակել է կյանքի փորձ եւ այդ կյանքի փորձը արդեն իսկ հավաստում են բժիշկները եւ համապատասխան մասնագետները։ Մրգեր ուտելիս ոչ միայն մենք ուտելու ընթացքից ենք հաճույք ստանում, այլ նաեւ նրանք պետք է ասենք, որ շատ օգտակար են մարդու առողջության համար։ Ինչպես յուրաքանչյուր միրգ, մանդարինը նույնպես շատ օգտակար է։ Շատ քչերը գիտեն, որ մանդարինը ծագում է հին Չինաստանից։ 19-րդ դարում արդեն տարածում է գտել Եվրոպայում, այնուհետև տարածվել է ամբողջ աշխարհով մեկ։ Ասիական պետություններում է հիմնականում աճում, քանի որ այն ցիտրուսային ամենաշատ պահպանվող միրգն է համարվում, շատ է դիմանում պարզապես։ Դրա համար մենք կարողանում ենք մի քանի սեզոն օգտվել մանդարինի հատկություններից, այո, բարերար հատկություններից։ B եւ P վիտամինային այդ խմբերը նրա մեջ շատ են, դրա համար այդ վիտամինների օգնությամբ կարողանում է հազը մեղմացնել, կարողանում է հագեցնել ծարավը մանդարինը։ Բրոնխների մեջ այն մարդիկ, ովքեր որ ունեն խնդիրներ, կարողանում է մանդարինը հանել, հեղձուկն է կարողանում հանել բրոնխներից։ Հասկանալի։ Դու հարց ունես։ Ես հարց ունեի։ Ես նաև գիտեմ, որ մանդարինային դիետա գոյություն ունի։ Դու տեղյակ ես դրա մասին։ Մանդարինային դիետա։ Այո։ Ոչ, տեղյակ չեմ։ Լավ։ Գուցե դու ես տեղյակ։ Գուցե ես եմ տեղյակ։ Լավ, մի հարց։ Մանդարինը, եթե չափաբաժինը խախտվի, ահա, եթե չափաբաժինը խախտվի, անգամ այն դեպքում, եթե չի խախտվում, բայց մարդիկ ունեն ալերգիկ ինչ-որ պրոցեսներ իրենց օրգանիզմում, անգամ եթե ունեն ստամոքսաբորբ եւ ստամոքսի եւ 12-մատնյա աղի հետ կապված ինչ-որ խնդիրներ եւ պրոբլեմներ ունեն, անգամ հեպատիտի հետ կապված, եթե մարդիկ ունեն նմանատիպ պրոբլեմներ, նրանց պարզապես խորուր չի տրվում օգտվել մանդարինից։ Հնարավոր է, որ ավելի սրացնի, չէ՞։ Այո, իհարկե, ավելի բորբոքի եւ ավելի սրացնի պրոցեսները։
Շատ համեղ բանից խոսեցինք այսօր, ինչպես Գայանեն նշեց, համոզելու բան չկա, բոլորը սիրում ենք մանդարին, այսքանը Գայանը։ Ոչ, այսքանը չէ, ես կուզենայի նաև հավելել, որ մանդարինը ունի եթերայուղ, որը օգտագործվում է բժշկության մեջ, կարող ենք նաև մենք օգտագործել, նամանավանդ եթե ունենք վատ տրամադրություն եւ գտնվում ենք ինչ-որ սթրեսային իրավիճակի, ընկճախտի մեջ, եթե հատկապես գտնվում ենք, շատ օգտակար է պարզապես մանդարինի եթերայուղը։ Կոսմետոլոգիայի մեջ նույնպես գործածվում է, շատ լայն տարածում ունի մանդարինի յուղը եւ տարբեր, շատ զարմանալի է, բայց տարբեր մաշկերի համար օգտակար է։ Այն սնուցում է մաշկը, տալիս է երիտասարդացնում է, բազմաֆունկցիոնալ։ Բազմաֆունկցիոնալ, այո, անգամ այն մարդկանց, ովքեր որ պայքարում են ցելյուլիտի դեմ, անգամ այդ մարդկանց, այո, այդ մարդկանց է օգտակար։ Ես գիտեի նարինջն է օգտակար ցելյուլիտի դեմ։ Նարինջը չգիտեմ, բայց մանդարինը, մանդարինի յուղը շատ օգտակար է։ Կարելի է նաև ախորժակ այն մարդկանց, նամանավանդ այն փոքրիկների, ովքեր որ ախորժակ չեն ունենում, կարելի է այդ երևը ընդամենը եփել եւ եփուկը խմեցնել, այո, երեխաներին։ Այն կօգնի նաև հազի դեպքում եփուկը։ Շնորհակալություն ենք հայտնում Գայանեին հետաքրքիր նյութի համար։ Սիրելի հեռուստադիտողներ, ինչպես բոլորս գիտենք, հոկտեմբերի 18-ին Լոռի ժամանցի կենտրոնում տեղի ունեցավ Հյուսիս հարավ նոր հայկական կատակերգության պրեմիերան։ Մեծ պահանջարկի եւ արդեն իսկ սիրված լինելու պատճառով այդ ֆիլմը կրկին կցուցադրվի հոկտեմբերի 25-ին կրկին Լոռի ժամանցի կենտրոնում 19:00-ին եւ շտապենք բոլորս ձեռք բերել այդ տոմսերը եւ գնանք ու դիտենք գեղեցիկ հետաքրքիր կատակերգությունը։ Իսկ այժմ մենք կտեսնենք, թե ինչպես են կարահանվել այս կատակերգությունը։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար, մեր հյուրասրահի դռները բաց են բոլորի առջև, մեր հյուրերն արդեն այստեղ են, մեծ սիրով ներկայացնեմ նրանց։ Թուրք գրող Քեմալ Յալչենի, ողջույն։ Գաբրիել Սունդուկյանի անվան թատրոնի նախկին դերասանուհի, Նյու Յորքի Սփյուռքի ձայնը հեռուստաընկերության հիմնադիր տնորեն Կարինե Քոչարյան, ողջույն, եւ մեր թարգմանիչը Սարգիս Հացպանյան, ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շնորհակալություն, մանավանդ ձեզ հյուրընկալելու համար, շատ լավ ենք։ Պարոն Յալչենի, ինչպես բացվեց օրը Հայաստանում եւ ինչ զգացողություններ ունեցաք։ Nasıl uyandınız Ermenistan'da? Kendinizi nasıl hissediyorsunuz şimdi? Այսօր ո՞մազ են Չերոսկա, այո, bugün։ Sabahleyin güneşli bir günde uyandım. Tabii ki çok mutlu oldum ve çevre de biraz böyle dağlık bir yer. Tam benim doğduğum köye benziyor burası. O bakımdan kendimi çok mutlu hissettim. Aravot paizar mi orer artıncank ais aravot çem canaçum pa sarer vesa kegeci geşat zarer pan in im zanın tavayrin namanesreci ais ais te urakhem. Ես մի հարց ունեմ, եթե կարելի է, մի փոքր առաջ գնանք։ Ինչ ստիպեց պարոն Քեմալ ձեզ, որ գրեք հենց այս ստեղծագործությունը եւ ինչու հենց այս ստեղծագործությունը, ինչով է հարազատ։ Nereden nereye diyor bu konuyu el attınız ve niye bu çalışmayı yaptınız? Evet. Ben Türkiye'de ne ilkokulda, ne öğretmen okulunda, ne de İstanbul Üniversitesi'nde hiç bu konuyu duymamıştım. Bilmiyorduk. Ես Թուրքիայում ինչ նախագրթարանում, ինչ իմ սովորած վարժարանում, ինչ էլ համալսարանային ուսումնարության ժամանակ ընդհանրապես հայկական հարցի մասին որևէ բան չգիտեի։ Տարիք դերերինտե sadece olumsuz anlamda hain Ermeniler sırtımızdan bizi bıçakladı diye böyle ezberlemiştik ve bunları söylüyorduk. Bu kadar biliyorduk. Բաթմուտյան փաստագրքերում pedagan մագարտակով մեզ ուսուցանող գար միայն մի հատված, որտեղ հայը ներգրավում էր դավաճան, հա, թուրքերին թիգունքից հարվածած, հա, թանագահարած ու միայն փացասական երևույթ իբրև։ Միայն դա։ Սուրյանիլերին, Նաստուրիլերին, Քիլդանիլերին, Եզիդիլերին adını hiç duymadım. Hiç. Ta Almanya'ya gittikten sonra 1990'larda duymaya başladım Süryanilerin adını. Sonra YPV çeyili selnayev Asorileri masin, Yezdileri masin, Aylazgileri masin. Ինչև Գերմանիա հասնելս կարելի ասել ես չգիտեի ոչինչ, Գերմանիայում ամեն ինչին սկսա դեղյակ լինել։ 1915 ne olmuş?
24 Nisan'da İstanbul'da ne olmuş, Ermeni aydınları nasıl katledilmiş, hiçbir şey bilmiyorduk. Yok öyle bir şey. Dasnayın gelince, Çüyen hayma davara ganutyan asla puylin abrilik san çorsin havakeli mahvan darel. Ve bunları okullarda konuşmak tabu, yasak. Tübrosnerum arkilvazer ays teman tabuye yergrumun taravesa sa arkilvaz buduğer. Ben 1978'de İstanbul'da haftalık solcu bir gazetenin sahibiydim. Bütün dünyanın ülkeleri birleşin. Bütün halklar ve ezine halklar birleşin diyorduk. Ama hiç Ermeni halkıyla birleşin, Ermeni halkının acılarını düşün, böyle bir şey aklımıza gelmedi. Sen de bunları çok iyi biliyorsun Sakis. Ben yotanasını tuğaganim yes himnatreliye ve hımpakrumeyi mi şapatatert, voru göçüme joğurtayın uyu. Hatta göç enganım partra göç, polor joğurtları paregamen, joğurtları mı çöbetki pan. Pazasına çeyin asun, hayır mer paregam ne, hayır etbetki haştı vil pan. Hayır çıkar etmer lozun ki meç. Hayır cevabı çeşit. Asume ays ambox darinere, asume sarkisiyavız ki di abrel etmeyin darinere, ays peser. Çıkı denk. İyi. Ben ilk olaraktan 1990 yılında Almanya'da Türkçe öğretmeni olduktan sonra bana İstanbullu Melina Polman ve benim gibi olan 150 tane Türkçe öğretmenine öğretmenlik öğretmeye başladı. Bunu Germanya'yum arten yespetki aşkadi prev tasadu manga var işte brusum mez hayrur hiso hison hokanot mi humpin Türkiye'ye tegaz Türk uremen tasavantets asin usuççat manga varjagan hımdutunları pohansets diyin meline anunov mege voru hayu hüyer payz irenk hedo bidim anam voru inka hayu hüye ev nıranit skısvetses ampohça asume melineyin gıbardim. Meline benim öğretmenimdi ve hiç Ermeni olduğundan bahsetmedi. Ama adına baktık Melina. Sandık ki İstanbullu bir Rum falan böyle hani öyle bir şey sanmıştık. Sonradan Ermeni olduğunu öğrendim ve evine gittiğimde ben bir de bir profesör Johannes Ingvarsen vardı. Üç kişiydik. Ben sordum o zaman Melina sen Ermeni olduğunu niye söylemedin? Niye sen bir masal anlatmadın? Biz ne Türk masalı bıraktık, ne Çin masalı bıraktık, ne meslek masalı, hepsini öğrendik. Ve bir de diyoruz ki farklılıklar zenginliğimizdir. Ne kadar çok dil varsa o kadar iyidir ama Ermenice'den hiç bahsetmedik. Neden böyle? Diyine tampoşta savatmanın taskum yerpe ve çer arda haydavum ir haygagan eyüken yev ir mışaguyti lezvi masin. Şinastani masin erbatmum, hekiyatner, Meksika'yız, Fransa'yız, aylazgineriz, bas foç haygagan. Ու ասում է գարի նաև մի այլ պրովեսոր գերմանացի և որ ասում ես ամբողջ ավարդվեց մենք ասինք պես դու ինչու կու ժողովրդի եկյատները, կու ժողովրդի բատմությունը, կոլեզվով մեզի որևէ բան չփոխանցեցիր, մի բան աստեղություն կոնե, այդտեղից էլ որ ձմվեց այս բանը, որ Մելինեն իրեն պիտի հորդորե, ասի որ գնա Արևմտյան Հայաստան, գնա Երգիր, դես այդտեղի մարդիկ ինչ արեցին, ոնց արեցին, 15 TV մասին էլի, որ վկայությունները դեսնես ինքդ ականադեսը դառնաս և այսպես է սկսեց, ա։ Sen özetle çünkü 6 yıllık 6 yıl kurs gördük. 150 tane öğretmendik. 150 tane öğretmenden hiçbirimizin adı aklına Melina Serv Ermeni misin? Senin masalın var mı? Senin türkün var mı diye sormak aklımıza gelmemişti. Ben de sormamıştım. Zume kanivor vets tari anantmeş names taser de vel Melina'n u voch vokis mutkovan kav cherantsel vor ay dignocho asenk lav du oves. Դու որ ժողովրդի ներկայացուցիչն ես, հա, ծեր պատմությունը որն է, ասում է, երբ ինքը մեզ արդեն այս մասին ասեց, ասին ինչու՞ չասեցիր, ասես ոչ-ոք չհարցրեց ինձ, որ ես ասեմ այդ մասին, ասում ենք բոլորս ամանչեցինք ես եւս մեջը, որ մենք այդ աստիճանի անդարբեր էինք, մեզ դասադուղ անդիսացող դիգնոջ անդը։ Ուտանդում բուդու յարսդումդան։ Շատ ամանչեցի, ասում եմ արդեն։ Դեդինքի Մելինա բեն սենին յազայ։ Asıl olarak Melina'nın yaz uzun hem komasın kırıl. Ben onları söyledim zaten. Sen şey yap. Artık konuyu şey yap. Bitti. Ha. Ես արդեն ասեցի այդ ինչ որ եղավ հետ անում։ Բարի, իմացանք թե ինչպես է եկել այդ հետաքրքրությունը դեպի հայ ազգը, իսկ այժմ Տիկին Քոչարյան կխնդրեմ որպես բեմադրող ռեժիսոր մի փոքր խոսեք հենց ներկայացման մասին։ Ես մի փոքր նախապատմությունը տամ 2004 թվականին պարոն Յալչինը եկել էր Նյու Յորք ներկայացնելու իր այս գիրքը եւ այդ ժամանակ ես իրեն հետ հանդիպեցի, նվիրեց իր գիրքը մակագրությամբ։ Եվ այս տարի երբ որ ցեղասպանության 100-ամյակի նվիրված
մտածում էի որևէ բան անել, ի դեպ ասեմ, ես 18 տարի դատարից հետո եմ սկսում նորից զբաղվել թատերական գործունեությամբ, հանկարծ հիշեցի այս գիրքը եւ մտածեցի, որ ամեն անգամ մենք ենք խոսում, մենք հայերս խոսում ենք մեր ցեղասպանության մասին, ներկայացնում աշխարհին, որքան հետաքրքիր կլինի, երբ որ ես վերցնեմ եւ թուրք գրողի խոսքը, թուրք գրողի մտքերը, ասածը փոխանցեմ։ Եվ հետաքրքիր մա ստացվեց, անշուշտ տեսնում եք գիրքը բավականին ծավալուն է, կարմիր գիրքը բավականին ծավալուն է, եւ նրանից վերցնել եւ խտացրած բավականին զգացական թաթերկության վերածել, կարծում եմ, որ փոքրինչ բարդ պրոցես էր, եւ ինձ թվում է, որ մեզ մոտ ստացվել է, համենայն դեպս հանդիսատեսից եկող արձագանքներից եմ դա ասում։ Ես ուզեցի գրքի մեջ, ինչպես որ հեղինակն է արել, ուզեցի մեկ բանի շատ հարազատ մնալ, այսինքն առաջինը նրան, որ այդքան ծանր, դաժան ճանապարհ անցած հայ ժողովուրդը իր մեջ պահել է բարությունը և պահել է ներողամտությունը, առաջինը, որովհետև ներկայացման մեջ հարց է գալիս, որ ասում է, ինչպես կարող է այս ժողովուրդը, ինչպես կարող է իր մեջ ատելություն չունենալ, թուր գրողն է այս հարցը տալիս, և իմ կերպարն է ասում է, գիտես, ասում է, հենց այդ օրերին թուրք քաղաքապետ փրկեց իր մահացած ընկերոջ ընտանիքը, այդ օրերին, երբ որ Թալհատ Փաշան հրամայել էր, որ եթե որևէ մեկը հայի փրկի, ինքը մահվան պատիժ պիտի դառնա, եւ ասում եմ, գուցե այդ տեսակ մարդոց հիշատակը հարգելու համար է, որ մեզ ատելությամբ մեր հայրը չմեծրեց, եւ երկրորդ ամենակարևոր իմ ասելիքը, որով ավարտվում է ներկայացումը սկսվում է իրեն ներողությամբ, որ ես վերցրել եմ գրքից, որ որպես թուրք գրող հայ ազգից իմ անունից եւ աշխարհի անունից ներողություն կխնդրեմ, թող բոլոր այս կազմակերպողները եւ ընողները անիծյալ լինան, եւ ներկայացումը վերջանում է իրեն մոր, իրեն ընտանիքի կողմից մատուցված ողորմությամբ, ինչպես որ մենք մատաղ ենք անում հոգին, իրենք ողորմություն են բաժանում այդ ողորմությամբ, եւ իրեն Արթուր Կարապետյանը, որ խաղում է իր կերպարը, ասում է, այդ օրը Հոնազ գյուղի մեջ, իրենց գյուղն է, Հոնազ գյուղի մեջ ամեն մարդ հանգիստ հոգիով գնացավ, այսինքն ասելիքս ակսենտը ամենեն վերջին նրա վրա է շեշտադրումը, որ եթե դուք թուրքեր ընդունեք, դուք ինքներդ առաջին հերթին հանգիստ հոգիով կպարկեք, հանգիստ հոգիով կգնեք, սա է գիրքը, ինքը ես մի բանի համար եմ գիրքը շատ սիրել եւ իրեն շատ հարգում, որովհետեւ գրքում ինքը գրի է առել առանց սղագրելու, առանց որևէ բան փոխելու, առանց որևէ բան գեղեցկացնելու կամ բան, ամեն ինչ մարդիկ ինչպես որ խոսել են, եւ հենց այդպես, եւ ամենակներեք ամենահետաքրքիրն այն է, որ մեր ներկայացման մեջ բոլոր կերպարները իրական են, մենք Նյու-Յորքյան մեր ներկայացումներից հետո մեզ հրաձայններ էին գալիս, այս կերպարները, որոնք որ ողջ են, իրական կերպարները Գերմանիայից, Կանադայից, Միացյալ Նահանգներից, եւ եթե այդ կերպարները չկային, իրենց զավակները, այս իմաստով ես կարծում եմ շատ-շատ հետաքրքիր է ստացվել, եւ ես միշտ շնորհակալությամբ եմ լցվեց իրեն հանդեպ, որովհետեւ նորից եմ կրկնում այդ թվականներին կյանքին վտանգ սպառնալով է շրջել այդ կողմերում։ Պարոն Յալչեն, գիտենք, որ դուք ինքներդ եք շրջել Արևմտյան Հայաստանով այդ քանդված ավերակներում եւ ինքներդ եք զրուցել այդ մարդկանց հետ, այ ինչ զգացողություններ ունեիք այդ ժամանակ, երբ որ խոսում էիք հայ ինքներս գյուրիշտուն շապնաս օ բաշլանգիշ դոնեմնեքի ինսանարլո կոնտանսդակի հիսլերնս նեիդե բեն բու կոնու արաշտնուա բաշտադումդա յաշլի արմենլերին բանա չոք գզաճակլարինը դուշնյուոդու Երբ առաջին անգամ հանդիպումներս սկսել էր, ես կարծում եմ, որ այդ ձեր մարտիկ տարիքով բավականին մարտիկ շատ պիտի փարգանան ինձ, նեղվեն։ Ամայ ջոլ օլմադը ve benim kapısını çaldığım bu Ermeni insanlar sadece kapılarını değil, yüreklerini, hatıralarını, hislerini, duygularını bana açtılar ve hiç de benim düşündüğüm gibi değil, son derece bana yürekten davrandılar. Բայց ուղիղ հագարակը ստացվեց, իրենք ոչ միայն շատ դրամատիր էին, իրենց ամբողջ սիրտը բացեցին, իրենց ամբողջ ծանր հիշադակումները դարավանքի մեջ ցանցած հիշադակումները իմ հետ կիսվեցին, բաժնեցին, ու շատ մտերիմ մտնելորդում էր
այդ ամբողջը լինում, ես դրա համար շատ ուրախ եի։ Hayatımda hiç duymadığım acıları, hiç görmediğim insan hallerini, hiç yaşamadığım duyguları görüp yaşadım ve bu kitapları yazarken ağladım. Ve bu kitabın içinde gözyaşlarım da vardır. Կյանքիս մեջ երբևէ չլսած բազմություններ լսեցի, երբևէ չհանդիպածս հոգեկան այդ խանգարմունքի հասնելիքը բազմություններից սարսափեցի, սարսուրավրեցի եւ ասում եմ կարող եմ ասել, որ երևի այդքան սրդանց sense ներսիցս լաց չի եղել, ինչքան այս քիրքերը քրելուց եւ այդ մարդկանց հետ հանդիպելուց լացում եի, շատ եմ լացել։ Sadece bir 3 kitap yazmadım. Seninle Güler Yüreğim'le başladıktan sonra bugüne kadar 25 kitap yayınladım. Ես ոչ միայն այս քիրքերը, մի քանի հատ որ այստեղ ներկայեն, այլ առաջինը իսկ քիրքս հոգիս քեզմով գխայդանն է, սկսա դրանից, բայց հիմա արդեն ասել եմ 25-րդ քիրքին, 25 քիրք եմ հեղինակել։ Ve Ermenilerin, Süryanilerin acılarıyla ilgili olarak da bugüne kadar 5000 sayfa yazdım ve yayınladım. Bu 5000 sayfa sizlerin, siz Ermenilerin acılarının sadece birkaç damlasıdır. Acı o kadar büyüktür. Ve sizin acılarınıza kendi acılarım kabul ettiğim için bu kitapları yazıyorum. Aray sor, yerevite heginagelem krelem mut 5000 eç nvirvats haygagan hartsin nayev asorneri tsagaspanutyana kristonya jovortneri biraz darabankneri masin yev asum e eskan korzu ինքս համարում եմ, որ հայազգի գրած այդ ամբողջ չարչարանքի եւ դարաբանքի գողքը, թեգուզ մի քանի գաթիլ նույնիսկ արժեք չի մի ներգայացնի, շատ քիչ է մեր առածը եւ բայց հաստատ ասում եմ հավատքով, որ ես համարում եմ հայազգի ցավը իմ ցավս, ծեր ցավը իմ ցավն է։ Այսպեսի մի հարց շատ հետաքրքիր է, ինչու եք հենց անդրադարձել հայկական թեման եւ ո՞րն էր նպատակը ձեր։ Peki çok büyük bir çaba göstermişsiniz. Çok teşekkür ediyoruz onun için ama neden özellikle Ermeni meselesi üzerine odaklandınız? Önce ben Anadolu Rumlarını yazdım. Yani Anadolu Rumlarının başına gelen felaketi yazdım. Sonra Ermenileri yazmaya başladım. Asumi Hayes Hayran Artsin Antratarselem Aveli Uşkan Krel Eyi Huyneri Darabanki Masin ինչ այլոց ես եմ ասում այդ բանը, որ իր ծննդավայրը Դենիզլի, հա, Հոնաս, գտնվում է Անատոլիա, այսինքն Էգեյան հատվածում, ոչ թե մեր Արևմտյան Հայաստանը, ուղիղ Հագարակ կողմը, թեվի Հունաստան, ու այդտեղ հունապնակ շրջաներ, հին ամենահին քրիստոնեական գյուղում է ծնվել, մեծացել, այդտեղից արդակախտած բռնի, հա, ուղարկված հույների դուներն են իրենք ծնվել, մեծացել, այդ գյուղը հունական գյուղ է, որտեղ Քեմալը եւ իր ծնողները հաստատվել են, ել են հույնի դունը։ Ասում եմ, ես հունական թեմայով սկսա, հույների դարաբանք գրեցի, գնացի Հունաստան, բան հայկական թեման, քիչ առաջ ինչպես պատմեց Մելինեի այդ ծանոթացման շնորհիվ է լինում, հետո է լինում, եւ երևի համամարտկային նկատառումներից ուրիշ ոչ բան, ինչպես հույների հանդեպ, այդպես հայեր սուրիներ։ Դեդեմդեն ve babamdan, annemden benim köyümdeki Rumların nasıl katledildiğini, nerede öldürüldüğünü, neler yapıldığını duymuştum. Ասում եմ բաբիգից, տադիգից հարազատա, իմ ընտանիքից մեջ լսել էի, ինչքան մերոնք չարչարել էին հենց այդ հույներին սպանել, բռնապարել, վդարել իրենք իսկ փնորրանից, այդ ամբողջը ես իմ ընտանիքից մեջ լսել էի հույների արդիվ։ Benim Rum komşularım giderlerken kızları Elen ile Sofia'nın çeyizlerini nineme emanet bırakmışlar. Եվ ասում եմ մի հետաքրքիր բան, իրենց հույների մասին գրած քիրքը շշմելու է, այդտեղ ուրեմն երկու հույն աղջիկ, որ իրենց ճիեզ էլի օժիդը նախա ամուսնական շրջանի, քանի որ պետք է արդակախտեն, չեն կարող դանել իրենց ճիեզները, թողնում են իրեն դադիգին, Քեմալի հարազատ դադիգին մոտ, ասում են թողմնա, եթե ապրեցին բաներին գուդանք մեր, եւ դարիներ հետո Քեմալը իմանալով այդ պատմությունը չի իմացել, ասում է ստեղ երկու հատ ճիեզ մնաց, դրան գնացին դարիներ անցավ, շատ տարիներ հետո 70-80 տարի հետո այդ երկու օժիկը վերցնում գնում է Հունաստան, իր չջանաչած մարդկանց գտնում է, այդ մարդիկ արդեն բարավ եւ հանցնում է իրենց օժիկը, անցամբ ինքը այդ մասին քիրք ունի, ամանատ օժիկ գոչում է, ավանդ թված օժիկը հայերենով, ամանատը, այսինքն ավանդ թողնված օժիկ, այո դա է, դեն yazdığın kitap hakkında söyledim zaten çeyizin azı teslim ettiğini. Ben babamın ve annemin isteği üzerine Yunanistan'a gittim ve 76 yıl sonra çeyizleri geri verdim. Ben oraya gittiğimde gördüm esas oradaki Ermenileri,
Ondan sonra oradaki Kayserililerin komşusu Ermeniler kesilirken görmüşler onlar. Bana anlatıyorlardı. Ben gözümle gördüm diyor. Komşumuz papazı iki Türk diyor böyle bacağından tuttu, bacakla kesti diyor. Ben böyle dedim ya nasıl olur bu, benim atalarım bunu yapmaz falan dedim. Onlar inanamadım böyle bir şeye. Git dediler, git araştır bakalım vardır onlar. Ve bu şekilde araştırmaya başladım. Yavasını ait yotanasun vets darenere odet yergu huyn ahçıga ojide arzerin danel hansnelis. Hatta hantibelem hens Hunastanım, Hunastani kügerum. Ուրեմն Կամիրքի շրջանից, Կապադոկիա, հա, Անատոլիայից հույներին, որոնք ինձ պատմեցին, որ օ, հայերը գիտես, ինչ աղետ տեսա մեր աչքի առաջ հայ հոգևորականին մեջտեղից գացինով գդրեցին, բաժան-բաժան արեցին, ասում են ես սարսուր եի ապրում, ասում են ոնց, ինձ ժողովուրդս այդեն սպան արեց, հային սպաննեց, չէի գնալում, ասում ասես, այո, որ գնաս հայերին խոսացնես, դես ինչեր պիտի լսես, հույները, ականադես հույները, որ դեսել էին այդ բանը ձեր դարիքի, Եսարիայում եղածը, այդ դեպքը, որ պատմեցիմա, ասում է, ես շշմած էի իմ լսածից, հույններ վկայում հային գլխին եկածը, բելը։ Տիկին Կարինե, ձեզ ունեմ հարց, գիտենք, որ ներկայացումը խաղացվել է եւ Երևանում, Գյումրիում, Վանաձորում, ինչպես նաեւ Նյու Յորքում։ Ինչ է սպասվում այս ներկայացմանը հետագայում։ Այս ներկայացմանը սպասվում է, նախասեմ, որ մինչև Հայաստան գալը Քեմալի շատ մեծ ցանկությամբ եւ անշուշտ մեր նույնպես մենք ուզում էինք այս ներկայացումը խաղալ Իստանբուլում։ Թեև ինքը բավական սուր ներկայացում է եւ չգիտեմ դերասաններն ասում են նման է որ գնաս Իստանբուլ եւ թուրքերին ապտակ զարկես եւ հետ վերադառնալ, բայց ես ձեզ ասեմ, եթե իմանամ որ դա կլինի իմ կյանքի վերջին ներկայացումը, ընդհանրապես կյանքիս վերջին օրը, ես նորից ուզում եմ գնալ, որովհետեւ շատ-շատ մեծ բան կլինի եւ ամենին հետաքրքիրն է որ Քեմալը ինքը շատ ուզում է, ինքը հիմա այդ բանակցությունների մեջ է, ամեն ինչ անում է որ լինի։ Մենք հիմա չկարողացան գնալ երկու պատճառով, մեկը որ շատ կարճեր ժամանակը եւ երկրորդը որ հիմա Թուրքիայում այս ոչ շատ խաղաղ վիճակն է տիրում, այնպես որ Թուրքիան ուժի մեջ է ապագայում, հուսանք կլինի։ Այո, երկրորդ մեծ ծրագիրը, որ ուզում ենք անել, Նյու Յորքում խաղալու ենք, Նյու Յորքյան թատերական ֆեստիվալում, արդեն դիմել ենք եւ ստացել ենք համաձայնությունը։ Սա ամեն տարի Նյու Յորքը ունենում է ամառները, ունենում է մեծ թատերական ֆեստիվալներ, որ ամբողջ աշխարհից գալիս են, քանի որ մեր ներկայացումը գնում է անգլերեն թարգմանությամբ, սինխրոն թարգմանությամբ միաժամանակ, ուրեմն մենք կարող ենք այս ներկայացումը խաղալ, իմ նպատակն է որքան հնարավոր է շատ խաղալ օտարների համար։ Նաև միտք ունեն Գարնանը խաղալ Լոս Անջելեսում, այսինքն Կալիֆորնիայի շրջանում, ոչ միայն Լոս Անջելեսում, եւ Քեմալի հետ նույնպես մտածում ենք տանել Եվրոպա, եվրոպական մեր հայաշատ խաղաբաները, քաղաքները, այս մեր ապագա ծրագրերն են։ Շատ լավ կլինի, որ հատկապես օտարազգիները ցանոթանան այդ թեմային։ Այո, եւ ես ձեզ ասեմ, մեր Նյու Յորքյան ներկայացմանը մենք ունենք բավական օտարազգիներ եւ իրենց առաջին մանը այն էր, որ այս մասին խոսում է թուրքը։ Բացի նրանից, որ երկրորդը ամենն կարևորը, որ իրենք, այո, լսել էին 15 թվականի մասին, բայց իրենք չէին լսել, որ 15 թվականից հետո ինչեր է տեղի ունեցել, օրինակ որևէ մեկը չգիտեր, որ Աշկալե է եղել, Աշկալեն դա Սարերի թուրքական մեր այդ կողմի գյուղերից է, որը Սարերի մեջ, որ ինչպես մեր Սիբիրը, եւ այստեղ ակսորել են հայերին 40-ական թվականներին, ստիպել են, որ իրենք սառույց կոտրեն եւ այս մարդիկ սառցակալել են ձեռքով ոտքերը կտրվել եւ հազարներով անհետ կորել են ձյուների մեջ։ Որևէ մեկը դա չգիտի, չգիտեն, որ երբ որ 55 թվականին հույների Կիպրոսի հարցը բարձրացավ, հայերին էլ հետը տները ավերեցին եւ այրեցին։ Մինչեւ մեր օրերը գանք, մինչեւ Հրանտինքը, այսինքն ուզում եմ ասել, գործը դրանով է արժեքավոր։ Դրանով արժեքավոր հետնորդների ապրածները, սկսվում է պատմությունները 15 թվականից, բայց գալիս է մինչև մեր օրերը։ Ես եւ հատկապես սա եմ ուզում, որ օտարները իմանան։ Ես անկեղծ երկու հարց ունեմ պարոն Քեմալին։ Նախ, պարոն Քեմալի կրծքին երևում է ցեղասպանության կրծքանշանը, դա մեկ հարց, որտեղից եւ արդյոք կրելիս ի՞նչ է զգում պարոն Քեմալը, եւ երկրորդը, ինչպես եք վերաբերվում ներկայիս Թուրքիայի վարած քաղաքականությանը։ Bana iki tane sorusu var. Bir, diyor sizin diyor yakanızda şu an diyor unutma beni rozetini görüyoruz. Bizim soykırımın sembolü. Bu nereden size?
Bunu taktığınızda ne hissediyorsunuz? İçinizdeki duygularınızı, ikiniz de şu an Türkiye'de hükümetin bu konuyla ilgili, tutumuyla ilgili görüşleriniz? Evet. Bu sene soykırımın 100. yılı. Ve bu çerçevede bu tiyatroyu Karine Koçaryan sahneye koydu. Biz beraber Diyaspora Bakanlığı'na gittik Yerevan'da. Diyaspora Bakanlığı bana ve Karim hepimize verdi yani orada. Birer tane rozet, unutma beni rozeti, bir de bu kravat verdi. Ben de bunu şerefle takıyorum. Çünkü ben de bunun unutulmasını istemiyorum. Çünkü bu acı benim acım. Ասում եք, ում ենք 100-երորդ տարելիցին, հա, մեզ եղերնի Հայոց Սևասպանության եւ Դինգարնե Քոչարյանը մեզ բոլոր խումբի հետ միասին դարավ Սպիրկի նախարարի մոտ, դին նախարարուին այդտեղ ինձ նվիրել է այս անմորուգը եւ նաեւ փողգավը, որ այդ օրվանից ես բադվով գրում եմ իմ վրա, շատ բարդական եմ ազգում ինքսին, որովհետև քիչ առաջ ինչպես ասացի, ես համարում եմ ձեր ցավը իմ ցավը։ Նա ինչպես մի հայ գրի, ճիշտ այդպես եմ գրում։ Ben bu kitapları geçmişin büyük acısını, 100 yıl önce gerçekleşen 20. yüzyılın en büyük soykırımının unutulmaması ve bir daha tekrarlanmaması için yazıyorum. Ասում եմ, ես ամբողջ աշխատան կճանկ որ տապում եմ, որովհետև ուզում եմ, որ 20-րդ տարի ամենամեծ ողբերգությունը, հայոց ցեղասպանությունը չմոռացվի, հա, դա չի պիտի մոռանա մարդիկ, հենց դրան է ցկտում իմ ճանկերս. Soykırım kabul edilip özür dilendikten, haklı, adaletli bir barış ve sağlandıktan sonra ancak soykırım bitebilir. Ama soykırım inkar edildiği müddetçe bitmez ve bu anlamda Ermeni soykırımı devam ediyor hala da. Ցեղասպանությունը եթե չի ճանաչվում, չի դադարում, չի փոխադրում, արտարացի լուծում, չի գտնում, դա նշանակում է ցեղասպանությունը շարունակվում է, չի դադարել ցեղասպանությունը։ Դրա համար փոլոր ճանկերը պիտի, հա, մարդիկ ներտնեն, որովհետեւ ի վերջո դադարի այս ցեղասպանությունը, ընթացքը գնում է։ Ինսանլուկ սոյկրում բիր ինսանլուկ սուչուդուր ve insanlık suçu zaman aşımı yoktur. 100 yıl geçer, 200 geçer, 1000 yıl geçer, insanlık bunun hesabını bir gün sorar. Ցեղասպանությունը մարդկության թեմ, կորձված հանցակործություն է եւ շատ կարեւոր է, որ անժամանցելի է։ Ժամանակի մեջ չի դավառում, այսինքն չի գա 100 տարի անցել, 200 տարի անցել, 1000 տարի էլ անցնի, եթե դու դա չես ընդունել, չես դադարել, դրա գարիկները չես օգացել, նշանակում է ցեղասպանությունը շարունակվում է։ Bu soykırımı işlemiş olanları hesap sormak özellikle biz Türk aydınlarının görevi. Çünkü bu suç işleyen bizim soyumuzdan birisi. Եվասում եք, քանի որ անունը ցեղասպանություն է, նախ ցեղասպանության հանցանքի համար ոչրագործից հաշիվ բանջել է, հենց այդ ցեղասպանությունը գազարող ազգի մտավորականի բարդականություն է, ասում իմ ցեղն է արել էս ի վերջո, ցե այս հանցանքը ոչերը կորձել, ուստի ասում եմ ես չի պիտի այդ օցիգը թողնեմ։ Ermeni soykırımını yapan katillerle hesaplaşmadığı müddetçe Türkiye'de yeni katliamlar olacaktır. Daha 5 gün önce Ankara'da barış isteyen, özgürlük isteyen insanların üzerine bomba atıldı ve 100 tanesi öldürüldü, 500 tanesi yaralandı. Devam ediyor. Diyev Ceğazpanutyan çıtada bardu mu? Ayet Vojrakorzeri çıtada bardu mu? Gıperi dram var etmiyor. Vojrakorzutunlara aylazgineri Antep kışarına gibi. Hiçbir zasımı mekaniyor erereştir. Ankara, Mayrakak. Մարտիկ Ռումթերին եւ ահագին զոհեր եղավ, չէ՞։ Այդ մարդկանց, ովքեր խաղաղություն էին ուզում, եղբայրություն էին ուզում, անտոր էին պահանջում եւ այլն, նույն ոժրակորձի նույն ցերքն է, նույն թերակադարունն է, բան չէր փոխվել։ Bir katil kendi geçmişini hatırlatacak her türlü izi yok etmek ister. Յուրականչուր ոժրակորձ միշտ կուզե սրբել, չնչել այդ բոլոր հետքերը, որ ինքը թողել է։ Bu nedenle Anadolu'da yaklaşık 2300 kadar Ermeni kilisesi, manastırı yok edildi. En az o kadar, en az o kadar Rum ve Süryani Nasturi kilisesi, manastırı yok edildi. Yok edilmeden toplam sayısı 6000 kadardır. Yevasome Gariliasel var, hens et vojrakorzutyan hetkere çınçelu zamana gatvazum. Թուրքիայի Հանրապետության վարչական տարածքում 2300-ից ավելի պատմամշակութային հայկական գոտող եկեղեցիներ, մադուրներ, հա, գամուշներ վերածվեցին, ռմբագոծվեցին, գործանվեցին եւ մի այդքանալ հունական
միջել ասորական եւ փոլոր այդ քրիստոնեական, հա, արժեքների ուրեմն գորուստ ու 6000-ից ավելին ասում է, որ իրենք ավիրեցին։ Her milletin içinde katiller de vardır, dürüst erdem insanlar da vardır. Յուրաքանչյուր ժողովուրդ ունի, ասում է, իր մեջ հանցագործ դար, հա, բժշկորս եւ փաստ նաեւ լավ մարդիկ, բարի մարդիկ։ Ermeni soykırımı sırasında komşusunu kurtarmak isteyen, ona yardım etmek isteyen ve onu yardım ettiği için ölüme gitmiş olan Türkler ve Kürtler, dürüst insanlar da vardı. Ասում է, 15 TV-ն եւ նաեւ Հայոց ցեղասպանության ամբողջ ընտածքում իր հարևանին փրկել փորձող Գողքի հային պահպանել, պաշտպանել փորձող թուրքեր էլ գային, իրենք իրեն որ դա ռիսկային է, որ դժվար բան է, դանելուց բան, բայց գնացին այդ գայլին, եղան նման մարդկանց լինել, ասում եմ, չի պիտի մոռաց։ Թուրքիայի դեպքը բար։ Թուրքիայում ես եմ գամ։ Ես դա բարս։ Մենք էլ գանք։ Հա։ Onun için hesap soruyoruz. Եվ հաշիվ ենք պահանջում։ Bu hesap sorulmazsa dünyanın yüzüne bakamayacağız։ Ասում եմ, եթե մենք ես հաշիվ չպահանջենք, ես չեմ կարող աշխարհում մարդկանց աչքերի մեջ նայել։ Ben Avrupa'da dolaşırken boynum büyük gidiyor, bükük oluyor. Yani benim Avrupa'yım kayarız, mis vize sur, sen kedin anlayın. Bunun hesaplaşması gerekiyor. Bununla hesaplaşmamız gerekiyor. Bizi are resveng as iraganutyan et. Sa bardaganutyuna. Şimdi ikinci sorunuza geleyim. Şimdi seriyer gör tartsın. Türkiye hükümeti ne yapıyor? İnce hanım Türkiye'm işhanutyunlara. Bunu sormuştunuz. Evet. 100 yıldan beri Türkiye hükümetleri Osmanlı'dan beri bu işi inkar etti. Osmanagan gaysurutyunis minch aysor Turkiyayin polor ishanutyunere anntat sdetsin gegzetsin merjetsin. Türkiye'de hükümet değişir. Partiler değişir. Başbakanlar değişir. Fakat o kırmızı çizgi değişmez. Türkiye'ye masumu varça bet kpohvi, nahakak kpohvi, cevaçapa kpohvi, bal ays garmir, tele garmir kiz chi pohvi. Şimdi bunun üstüne Erdoğan tüy dikti. Erdoğan önceleri bu meseleye biraz böyle olumlu yaklaşır gibi oldu. Sonra tam ırkçı bir pozisyona geldi ve reddediyor şimdi. Mesela İpırt'ı Erdoğan yiyeliz iz kağıgan taşmıt neliz ıskısbum porçumer var. Harçın bir dil uzun pındırvi desnen inçelinum haygan harçine verabilirum. Pazasume desek hiç bur İran'ız nakortner aretsin. Çünkü şad aveli gobit, şad aveli goş Türk oruşun tırsa vuretsin. Fakat hükümetin bu tutumu yanında Türkiye'de bir uyanış var. Artık Ermeni konusu, Ermeni soykırımı tabu olmaktan çıktı. Konuşuluyor, yazılıyor ve 1915 Türkiye'de anılıyor. Bu olumlu bir gelişmedir. Fazasome tabun aynı amen aynı ve sarıçı çaktıva ve godruvets. Haygagan hartsı vur Türkiye'ye harabedutyan daratskum iprev tabu yerin galuma arkilvats. Արդեն գիտեք քիրքերեն լույսեցնում ցույցեր են արվում հիշատակման երեգոներ նախաձեռնություններ եւ այլն արդեն ասում է ընթացքը գնում է հագնտեմ այս քաղաքականության Պարոն Քեմալ հարցս հետեւյալն է ներկայում թուրք երիտասարդները ինչպես են վերաբերվում ցեղասպանությանը եւ արդյոք նրանք գիտեն ցեղասպանության մասին որովհետեւ որքանով որ մենք տեղյակ ենք դա մերժված թեմա է համարվել Թուրքիայի genç nesil bir Ermeni soykırımıyla ilgili gerçekleri biliyor mu bilmiyor mu İki, biliyorsa bilen takımı hiç olmazsa o kesim ne tipten bir tutum gösteriyor bu soruna karşı? Türkiye'de okullarda hala daha bu konu hiç yazılmıyor, okutulmuyor. Türkiye'yi vuc mi tasakırkıyorum, aysteman, çiga, çişoşapum, yabın tarabez, larumen. Gençlerin büyük bir kısmı bu konuda hiçbir şey bilmiyor, sadece hükümetin dediğini tekrarlıyor. Եվ գերդասար տության մեզամասությունը, ձանրագշիր մեզամասությունը գրկնում է այդ ինչ Թուրքիայում իշխանություններն են ասում, որովհետև իրենք ոչինչ չգիտեն։ Պարոն Քեմալ, ինչպես նշեցիք Ինկարինեն, ցանկություն կա, որպեսզի այս ներկայացումը նաև Ստամբուլում խաղան եւ բոլորս էլ հասկանում ենք, որ ռիսկային գործոնը մեծ է։ Այն ինչպես եք վերաբերվում դրան, հենց այդ ռիսկային գործոնին։ Ձեր բայան գարնե դասուրելի կի բու այն թատրոյի Ստամբուլդա սերիլանը շեյնես վար սահմը։ Պրոջեկտը վար։ Diyor riskli olduğunu düşünüyoruz ama bu proje gerçekleşir mi? Elbette gerçekleşecek. İstanbul'da bizler de varız. Binlerce insan var bizden. Hrant Dink'in cenazesine 300 bin kişi katıldı. Bu insanlar yaşıyor orada. An şuş bir ditpe matır bir İstanbul'um. Yetses havası yazsın mı? Or dagalini. Asumem men kank. İmnoman hazara vur martik kan. Bolisun men daganenk. Tuk asume bir de imanak vur. Hrant Dink'i henset taporu հետևող 300,000 մարդ կար, չէ՞, որ ասում են բոլորս հրանտ ենք, բոլորս հայ ենք, որ գորան էս մարդիկ, կան, գանենք։ Ինքին Կարինա, գիտենք, որ այսօր արդեն երկրից գնում եք եւ ինչ զգացողություններ եք գնում, ինչ տվեց այդ ներկայացումը մեզ մեր հանդիսատեսին։
ամենաջերմ զգացումներով եւ պարզապես խոսք չէ։ Նախարաջինը այն զգացումով, որ ես մենակ չէի, ինձ հետ էր նաեւ թուրք գրողը, կարծես մեկս մյուսից կռնակ էինք, ինքը ինձ իր գրվածքներով, իր համոզմունքներով, ես իրեն, որ բերեցի եւ ներկայացրեցի մեր հայ հանդիսատեսին, որ ճանաչեցին մեկ մարդու, որը ճիշտ է ազգությամբ թուրք է, թեև ես մի քիչ կասկածում եմ դրանում, պետք է արմատները ստուգենք, բայց իսկապես հայի բարեկամ, եւ ինչ որ ինչպես որ ինք արտահայտվում է, խոսում է, այս ամենը իմ հոգին լցվում է, իսկապես իմ սիրտն էլ իր մով կխայտա, ինչպես որ գրքում ասվում է, եւ ամենա իսկապես ամենա լավ զգացումներով, եւ բացի այդ ես քանի որ այսքան տարի 21-22 տարի ապրում եմ Հայաստանից հեռու, առաջին անգամ 22 տարի հետո նորից հայ հանդիսատեսին եմ ներկայանում։ Բան տեսեկրի պենք ստյուրում։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Հիմա մենք ձեզ տալիս ենք։ Հարուն Քեմալ, ձեր խոսքը հայերին եւ մեր հերոստատիտողներին։ Siz diyor Ermeni halkına ne istiyorsunuz söylemek dileklerinizi. Öncelikle bu projeyi gerçekleştiren Sireli Karine Koçaryan'a ve bütün ekibine, bütün rol alan, canlandıran tüm arkadaşlara candan teşekkür ediyorum. Aynı zamanda 25 yıldan beri benim can kardeşimdir Sarkis ve Sarkis'e de çok teşekkür ediyorum. İşini gücünü bıraktı. 5 günden beri benimle beraber tecrübanlık yapıyor, bizimle beraber katılıyor. Çok teşekkür ediyorum. Öncelikle bu teşekkürü sunuyorum. Nah uzun hem ays ampukçu nahazernova iskispane Պեմատրությունը բադրաստողը չանկերը տապած դիգնոջ դիգին Գարինե Քոչարյանին շատ-շատ շնորհակալություն հայտնել եւ նաեւ իր կողմից գազմված դերասանական խմբին արդագարգ մեծ քորձեր, ինչ որ դեսա հիացած էի ինքս Երևանում եւ նաեւ քանի որ մի շաբաթ է այստեղ եմ, կրետը իր ամեն ինչը ցողած եւ ինձ իմ գողքին եղած 25 տարվա իմ վաղի մենգերը Սարգսին եւ շատ շնորհակալություն եմ։ Ermeni halkının hislerimi ifade etmek istiyorum. Uzun hem naif hayır jortinin horu ızgatsumukları pohansel. Ben kendimi Ermenistan'da kendi ülkemdeki gibi hissediyorum. Yes, inkız ins hayastanım ızgatsı aitpes, inçpes im zının tavayrum. Ermenilerle Türkler dünyada birbirine en çok benzeyen iki insandır, iki millettir. Yes, asume garzum hem vor hayere, Türkiye'ye irer pavaganin naman goh goh ki modik azgeren. Elimi uzatsam Kars'taki arkadaşın elini tutabilirim. Osmanlı'da Cerkis yer galem, Aysterits Kars'ka. Bu kadar yakınız. Aysan Modigin. Evet, şimdi ben Ermeni halkına bir Türk yazarı olaraktan vefa borcumu yerine getirmek ve teşekkür etmek istiyorum. Yes, uzunum şu an galtun haytnel im yerahtigi hoska asel hay jovurtin. Çünkü Ermeniler Osmanlı'dan bugüne kadar Türkiye'nin kültürel zenginliğine çok büyük katkıda bulundular. Sadece Balyan ailesi Osmanlı'nın 300 yıl baş mimarını yaptı. Osmanlıyan gaysurutunuz minç aysor ha inçur arvest mışaguy çardarabelutun istığzvel ait yergum da hayerin gbardenk miyan Balyan'ından iki batmutun her iki vor Osmanlıyan gaysurutan 300 dari anıt meç ha çardarabetlerinin hantisatsel yetan boş gotognan. Ermeniler olmasa İstanbul olmazdı. Meyete Çiliner, Hayere, Çerlini, Konstantinopolis'i. Ve benim şu konuştuğum Türkçeyi yaratan dil bilgini Hagop Martayan'dır. Եվ ես ինքս այս լեզուն, որ հիմա խոսում եմ, թուրքերեն լեզուն չէի կարող խոսել, եթե չլիներ Հակոբ Մարտայանը, որ թուրքին լեզու դու։ Հակոբ Մարտայան Թուրք Դիլ Կուրումունու ու Թուրքչե սոզդյու յարաթան քիշիդիր ու Թուրք Դիլ Կուրումունու 39 յիլ յունեթան քիշիդիր։ Եվ ասում եմ, հենց այդ մարտներ, որ ստեղծեց թուրքական լեզվի դեսչությունը Թուրքիայի Հանրապետությունում եւ 39 տարի նախակայեց այդ։ Մարտայանը ու Միմար Սինանը յետիշտրեն Ermeni halkına çok teşekkür ediyorum. Vefa borcumu saygıyla kendilerine sunuyorum. Ve iyi ki bu Ermeni halkı var. Bu dünya Ermenilerle birlikte daha güzel. Yev namanatib inçkan uzak madavaraganutun orduvele hayazgı. Որոնք անընդհատ մարդկությանը ինչ որ բան են հաղորդել, ինչ որ բան են ավելացրել քաղաքագրթության, ասում է՝ միայն երախտիկ, երախտիկ եւ շնորհակալ եմ հայ ազգից, ինչ լավ է որ գա հայ ազգ։ Ես էլ ուզում եմ մի քանի խոսք ասել, նախ ուզում եմ մեծագույն շնորհակալություն ասել Սփյուռքի նախարարությանը, որովհետեւ այս ամբողջ
ծրագիրը ներկայացումները ընդանում է Սուրբքի նախարարության հովանու ներքո եւ նաեւ ուզում եմ իմ շնորհակալությունները հայտնել Գյումրիի մարզպետարանին, քաղաքապետարանին եւ հատկապես քանի որ Վանաձորում են գտնվում իմ շնորհակալությունը Լոռու մարզպետարանի եւ Վանաձորի քաղաքապետարանին։ Գիտեք, մարդիկ կան, որոնք առանց երևալու կանգնում են արվեստագետների կողքին եւ նրանց քաջալերում են, այս քաջալերանքի համար ես շատ-շատ զգացված եմ եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր հեռուստաընկերությանը մեզ հյուրընկալելու համար։ Մենք նույնպես շնորհակալ ենք ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, մեր հյուրասրահն այսօր այսքանն էր, այժմ մեր եթերում գեղեցիկ երաժշտություն։ Մեր շատ սիրելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար, բայց սենյակը շարունակում է իր ընթացքը եւ այսպես այսօր, ինչպես նշել ենք, շատ գեղեցիկ օր է եւ կան բազմաթիվ միջազգային օրեր։ Եւ այսպես 1961 թվականի հոկտեմբերի 20-ին Ամստերդամում բացվել է միջազգային օթային երթևեկության ֆեդերացիա եւ այդ օրվանից սկսած յուրաքանչյուր հոկտեմբերի 20-ը նշվում է օթային երթևեկության հսկիչների միջազգային օր։ Սա այնպիսի օր է, որ այսօրով այդ հսկիչները եւս մեկ անգամ ցույց են տալիս իրենց գործի կարեւորությունը եւ որ մենք բոլորս փորձենք գնահատել նրանց իրենց աշխատանքը, քանի որ շատ կարեւոր աշխատանք են նրանք կատարում, երբ որ մենք գտնվում ենք օթում ինքնաթիռների մեջ, նրանք մեր կյանքը կարելի է ասել նրանց ձեռքերում է։ Շատ կարեւոր մի բան ասեմ, կասեմ ռուսերեն, հետո կասեմ հայերեն։ Безопасность в небе находится в руках этих людей. Այսինքն երկնքում անվտանգությունը գտնվում է հենց այս մարդկանց ձեռքերում։ Շնորհակալություն ենք հայտնում նրանց եւ մի անգամ էլ ասում շնորհակալություն այն բանի համար, որ նրանք պահպանում են այդ խաղաղությունը ու այդ անվտանգությունը երկնքում, երբ մենք երկնքով տեղափոխվում ենք մեկ այլ երկիր, մեկ այլ քաղաք։ Ահա, այնպես որ մենք շնորհավոր ենք, շատ շնորհավոր ենք նրանց, որպեսզի նրանք միշտ ուրախալի լինեն եւ որ ամեն ինչ լավ լինի, երբ որ մարդիկ գտնվում են երկնքում։ Իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, մեր եթերում հումորային էջ։ Սիրելի հեռուստադիտողներ, վերադարձել ենք տաղավար, այժմ մեզ մոտ շատ հետաքրքիր էջ է տատիկի դեղատոմս, մենք բոլորս շատ ենք սիրում մեր տատիկին, քանի որ նա միշտ մեզ գեղեցիկ եւ ճիշտ խորհուրդներ է տալիս, այդպես է չէ՞ Լևոն։ Այդպես է, ու այնքան խոսացիր, տատիկը արդեն գալիս է քեզ մոտ ու արդեն նստել է։ Ահա, շնորհակալ եմ տատիկ։ Սիրելի հեռուստադիտողներ, այսօր պետք է խոսենք ալոեի օգտակար հատկությունների մասին։ Ալոեն շատ օգտակար է դեմքի մաշկի համար, եթե մաշկը այս աշնանը բնական է, չէ՞, որ գնում ենք դեպի ձմեռը եւ չորանում մեն ընթացքում գույնը խամրում է, գույնը անչ է, մեզ դուր չի գալիս եւ այլն եւ այլն։ Մի խոսքով, սիրելի հեռուստադիտողներ, այս ամենից կարելի է ազատվել շատ հեշտ բաղադրատոմսերով, որը որ հիմա կներկայացնենք եւ այսպես վերցնում ենք 1 ճաշի գտալ ալոեի հյութ կամված տերևներից, խառնում ենք այն նույն քանակությամբ ձիթապտղի ձեթի հետ եւ ավելացնում ենք 1 թեյի գտա խոնավեցնող կամ սնուցող կրեմ։ Թեթևակիորեն տաքացնում ենք այս զանգված այնուհետեւ քսում ենք դեմքին, թողնում ենք 10 րոպե, այնուհետև լվանում ենք գոլ ջրով։ Այս բաղադրատոմսը կօգնի շտկել ոչ խորը կնճիռները եւ կխոչընդոտի միմիկաներից առաջացած կնճիռների հայտնվելուն։ Եվ մի բան եւս նշեմ, որ ալոեի այդ տերևները պետք է պահել սառնարանում 14 օր, այնուհետև նոր այս բաղադրատոմսերը պատրաստել։ Բաղադրատոմս թիվ 2, ինչպես արդեն Արփինեն նշեց, այն բաղադրատոմսերը, որը մենք ձեզ ասացինք, այդ ալոեն պետք է սառնարանում լինի ոչ պակաս քան 14 օր։ Ուրեմն վերցնում ենք ալոեն, մաքրում ենք շերտազատում ավելի շուտ կողքի մաներ փշերից, քամում ենք հյութը եւ ավելացնում ենք 1 ծվի դեղնուց, խառնում ենք եւ միասեր զանգված դառնալուց հետո քսում ենք դեմքին եւ պահում 10-ից 15 րոպե։ Լվանում ենք սկզբում գոլ, այնուհետ սառը ջրով։ Եթե զգում եք, որ հանկարծ ձեր մաշկը սկսում է թարամել, այսինքն կնճռոտվել, կարող եք պարզապես ալոե հյութի մեջ թաթախել ցանցավոր կտորը, ցանցավոր կտորը դա նույն մարլյան։ Եվ քսել դեմքի ու վզի շրջանում, պահել եւ այնուհետ մի քանի ժամ հետո կարող եք ուղղակի ցայել դեմք թեթևակի գոլ ջրով։ Ահա, այսքանն էր այսօր մեր տատիկը նախատեսել մեզ համար, կարծում եմ շատ հետաքրքիր նյութեր էր եւ անպայման կփորձեք։ Իսկ այժմ սիրելի հեռուստադիտողներ, բաց սենյակի եթերում Ինտերֆուտբոլ բոնուսն է։
շատ բարձր տրամադրությամբ վերադառնում ենք տաղավար ու հիշեցնեմ Fortuna TV-ի եթերում բաց սենյակն է, բարի լույս ենք ասում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացել են մեզ։ Հիմա խոսելու ենք շատ հետաքրքիր մի թեմայից, խոսելու ենք աերոֆոբիայից, իսկ թե ինչ է աերոֆոբիան, կպարզենք քիչ հետո, բայց ասեմ, որ եթե դուք ուզում եք տարապել աերոֆոբիայով, ուզում եք տարապել չակերտների մեջ, այսինքն եթե ձեզ մոտ սկսում է աերոֆոբիա, ապա հենց այս կետերը ձեր մասին են։ Լսեք, որ զերծմնակ հոգեբանական այդ հիվանդություններից։ Սիրելի հեռուստադիտողներ, աերոֆոբիան դա վախնետ ռիչկներից եւ թռչող ապարատներից։ Աերոֆոբիան կարող է լինել ինչպես առանձին ֆոբիա, այնպես էլ երկու ֆոբիաների միաձուլում, եւ այսպես այդ երկու ֆոբիաները կլաուստրաֆոբիան է, վախ փակ տարածությունից, եւ ակրոֆոբիան, բարձրության վախը։ Այդ երկու ֆոբիաները միանում են իրար եւ դառնում է աերոֆոբիա։ Եվ այսպես ռիչկները աերոֆոբիան նշեցինք, որ ռիչկների վախից է։ Սա ինչի հետ է կապված շատը։ Մեր ենթագիտակցության մեջ, երբ որ մենք շատ ենք տեսնում, որ ինքնաթիռներ են կործանվում եւ այլն վատ դեպքեր են տեղի ունենում, անկախ մեր կամքից մենք բոլորս էլ ինչ-ինչ տոկոսային չափով տարապում ենք աերոֆոբիայից։ Պետք է նշենք, որ 25 տարեկանից եւ ավելի բարձր տարիքում է հատկապես զարգանում աերոֆոբիան։ Աերոֆոբիայի հիմնական ախտանիշներն են թռիչքից մի քանի օր կամ մի քանի ժամ առաջ ունեցած նյարդային վիճակը, մկանային կծկումները, հաճախակի կտրվող շնչառությունը, սրտխփոցի արագությունը կամ ալկոհոլի օգտագործումը որպես հանգստացնող միջոց, դեղորայքի օգտագործումը որպես հանգստացնող միջոց, քրտնած ափերը, կծկված մկանները, ինքնաթիռում որևէ ձայներ լսելը եւ էկիպաժի սալոնից տեղափոխվելը համարելով որևէ գլոբալ երևույթ կամ համացանցում փնտրելով ավիակատաստրոֆաներ, ինքնաթիռի կործանումներ, ապա դա հենց խոսում է արդեն աերոֆոբիայի մասին։ Եթե տարապում եք աերոֆոբիայով, ապա այցելեք հոգեբանին, նա որոշակի տոկոսով կփորձի ձեզ մոտ մեղմել կամ ընդհանրապես անել աերոֆոբիա կոչվածը։ Ինչպես նշեց Լևոնը, երբ մենք ցանկանում ենք ձերբազատվել, դե բնական է, որ կցանկանանք ձերբազատվել աերոֆոբիայից, այստեղ մեզ կօգնի հոգեբանը։ Եվ հետաքրքիր է, չէ՞, ինչպես է օգնելու հոգեբանը ձերբազատվել աերոֆոբիայից։ Հոգեբանների հսկողության ներքո տվյալ մարդիկ պետք է անընդհատ ապրեն այդ թռիչք կատարելու եւ վայրեջք կատարելու process-ը անընդհատ, եւ այնուհետեւ դա իրենց մոտ կդառնա բնական միջոց, եւ ինստինկտյան ենթագիտակցորեն, անկախ ձեր կամքից, դուք այլևս չեք տարապի աերոֆոբիայից։ Թե ինչպես կարելի է վերապրել այդ թռիչքները եւ վայրեջքները, դա բնական է, որ 21-րդ դարում այդքան էլ դժվար բան չէ, համակարգիչների օգնությամբ մենք շատ հեշտությամբ կարող ենք ազատվել այդ ամեն ինչից։ Այնպես որ հոգեբանները մեզ այստեղ եւս օգնեցին։ Ահա, սիրելի հեռուստադիտողներ, այսքանն էինք նախատեսել այսօրվա եթերի համար, հուսանք ձեզ համար օգտակար եւ հետաքրքիր նյութեր էին։ Միշտ շփտացեք, եղեք առողջ եւ հիշեք, որ մենք ձեզ շատ-շատ ենք սիրում։ Ես նույնպես միանամ Արփինեին, ասեմ, որ իրոք մենք ձեզ շատ-շատ ենք սիրում։ Fortuna TV-ում բաց սենյակը արդեն ավարտվեց։ Հետևեք Fortuna Մարզայինի եթերին, հաջող շփտացեք եւ լավ եղեք, հաջողություն։ Ցտեսություն։